Նախորդ ասեմ Ժորժ ջան, որ Հայաստանում երբ ես նորությունները կարդում եմ, մի բան նոր բանա, որ հիմա աշկից աշկ եմ որ ասում տես աշկի անգնում, դա այդ գործերն է, որ քրեական գործերը, որը հարուցվում է եւ հարուցվում է մեծ տեմպերով եւ ամեն օր տասնյակ քրեական գործեր են հարուցվում։ Անա ջան բարև, Տամարա ջան բարև, բարի երեկո Ժորժ ջան, բարով եկաք։ Գագո ջան բարև, Գայա ջան բարև, տեսնում եմ բոլորդ արդեն միացել եք։ Այո, մնացածը կմիանան, բայց ուրեմն Ժորժ ջան, քրեական գործերը տարբեր բնակավարներում սկսած դատարաններից, տեսա որ հրաժարական տվեց նույնիսկ մի հատ դատավորը, սրանք արդեն հասկանում են, որ այս պայքարը չեն հաղթելու, ու այդ նավը, որ խորտակվում է, այդ առնետները փորձում են հիմա նավը լքեն, դատարան, կադաստր, այնտեղ սահմանների այդ հարկայիններից, բանից բոլորին հավաքում են, բոլոր բնակավարներում քրեական գործեր, ձերբակալություններ, որը շատ բնական է եւ ես ձեզ ասել եմ, դա մենք օրեցօր ավելի շատ ենք տեսնելու, որովհետեւ կառույցները փոխվում են, այն մարդիկ, որ իրանք տեղում չէին, հեռացվում են, այն մարդիկ, որ այդ տեղերում պիտի լինեին, տեղադրվում են։ Ռուզաննա ջան, բարի երեկո, Լիդա ջան, բարև։ Ուրեմն շատ հետաքրքիր է այդ մասը, որ հիմա ես առավոտները երբ հելում եմ նորություններ նայում եմ, տեսնում եմ, որ ձերբակալություններ եւ քրեական գործեր։ Դա շատ լավ է, ոչ թե շատ լավ է, որ Հայաստանում կա այդպիսի բաներ, ավելի ցանկալի էր չլիներ, բայց լավ է, որովհետեւ անհնար է դա շրջանցել, ասենք մարդկանց չբռնես իրանք փոխեն ու լավ լինի, այսինքն դա պետք է արվի, որ ամեն ինչ իր հունի մեջ գա։ Ռուզանան ասում է իմացար քոչին ամուսնական առաջարկ արեց քոր մերժեց։ Ռուզանա ջան, այդ մասով հիմա կխոսանք, որովհետև այդ ամուսնության առաջարկը չգիտեմ, բայց որ Լևոնը ամեն շաբաթը մեկ, երկու շաբաթը մեկ մի հատ գյուտ է անում ու գալիս է փորձում է մի հատ ասպարեզ մտնի, դա արդեն փաստ է։ Ուղղակի Լևոնը չկա, Ժորժ ջան։ Լևոնը չկա արդեն, քանի թե 90, քանիսից է 98-ից է 97-ից է, նա չկա։ Ես ասել եմ, եթե ես տիպավորեմ անձանց, ասենք ինչ որ մարդու անուն եք տալի, ու ասենք առաջի բառը, որ ձեր մտքին է գալի, այդ մարդն է։ Ասենք եթե ես Նիկոլ եմ ասում, Փաշինյան, առաջի բառը նա է անկոտրելի, դա է իմ մոտ ես այդ եմ տեսնում։ Քոչարյան, սպանություն, եթե Սերժ Սարգսյան 50-50, չգիտեմ ինչի աղբերներ, բայց այդ միշտ 50-50 դրա բանով։ Իսկ Լևոնը միշտ վախկոտ մարդ, փախնող վախնոտ մարդու կերպար։ Ու այդ մարդը շաբաթը, երկու շաբաթը մեկ գալի մի հատ առաջարկ անում։ Եթե լավ հիշեք, 2-3 շաբաթ առաջ էլ եկավ, ասեց Նիկոլ, արի ես քեզ Նիկոլին առաջարկ արեց, ասենց ասեմ ամուսնության։ Ասեց վիճակը վատ է, արի ես դրսում բանում խոսամ, դու գնա այնտեղ փախստական, որպես գնա այնտեղ բան կանեն, կդասավորենք, այնտեղ լավ կապրես։ Նիկոլն էլ տարաբերեց, ասեց քո նման դու 2-3 անգամ արդեն տես փախել ես, ես քո նման փախնող չեմ։ Ճիշտ ասեց, որովհետև Լևոնը իսկականից փախել է, նա ժողովրդի համար ոչ մի բան չի արել։ Միակ բանը, որ Լևոնը կարող է իսկապես ասի, որ ես այդպես է, դա այն որ ժողովրդը իրան ընտրել են։ Ժողովուրդն նրան ընտրել են, որովհետև ուրիշ ընտրյալ չկար։ Եթե հիշում եք Սովետը փլուզվեց, Լևոնը առաջատար, ժողովուրդը գնացին, ասեցին մենք Սովետից դուրս ենք ուզում գան, այսինքն Լևոն։ Ու տես նստավ։ Ու նստավ այն ժամանակ, որ թալանչիները եկան, հենց ինքը բերեց թալանչիները եկան, թողեց սիրուն առանց կռիվ տալու թողեց գնաց։ Անտեր թողեց ժողովրդին, թողեց փախավ գնաց։
Լևոն Տեր-Պետրոսյանը ունի մի հատ մեծ երկրբագու, այդ են Սարգիս քահանայա տերտերա ինչա որ մեկ ելույթ է ունենում բաներով։ Դա է։ Լևոնը ընդհանրապես այն Վազգեն Մանուկյանի կարգի մի կերպարա, որին ոչ մեկ չի ընդունի։ Դե հո Քոչարյանը անխել չի նրան ընդունի։ Տեսեք, Լևոն Քոչարյանը կոչ է արել, ես Լևոն անտեր Պետրոսյանը, Տեր Պետրոսյանը հայտնել չի արդեն։ Տերա մանգալի չի գտնում։ Լևոնը կոչ է արել Քոչարյանը եւ կոչ արել Սարգսյանին ինչ որ նոր բան առաջադրել, ասում է արի 3 նախկին վարչապետ prezidentներով պայքարենք Փաշինյանի դիմաց։ Ես այն բան եղավ, այն անեկդոտը, ես որ ասում էի, դուք երևի ոմանք խնդում են, որ ասում էի Վինի Պուխին, Բեթմենին, մեկը սրանցից հեռու չի, մեկը տեսար Զատուլինին, տարբեր երկրներից այդքան մարդ բերեն, կամ ասենք դրանց արդեն ես չեմ զարմանում, այնպիսի մի հատ կոալիցիաների խոսք է գնում, որ ասես ոնց կարա տես բան լինի, բայց իտոգում լինում է։ Բայց դե Քոչարյանը հո անասուն չի, որ ասենք Լևոնին ասի, հա, արի միանանք, մեկ է Սերժի հետ, որ Սերժի հետ ձեզ ասել եմ, նրանք ընդհանրապես իրար հետ չունեն, հիմա իրար միս են ուտում։ Լավ, Լևոնի այդ մասնակցության իմաստը որն է, Քոչարյանին դա ինչով է օգնելու։ Լևոնը որ լսարան ունի, որ քաղաքական, չգիտեմ ինչ որ խումբ ունի իրան հետապնդող, ոչ էլ գումարների առումով էլ Քոչարյանին չի հասնի։ Ինի արդեն շուտվանից տանուլ է տվել Քոչարյանին։ Այսինքն բնական է, որ Քոչարյանը կասեր չէ, Լևոն ջան, սպասիբա, բայց ես իմ խոդով, իմ ձևով կգնամ կհասնեմ իմ ուզածին։ Այսինքն Լևոն Տեր Պետրոսյանի կամ Անտեր Պետրոսյանի ոնց ուզում եք ասեք, սրանց բանը, այդ միտքը, որ սրանք կարող ընդհանրապես իրար հետ գան, դա աբսուրդ է, դա չի լինի։ Դա որ Սերժին է ձեռ տալի, դա ոչ Քոչարյանին։ Այո, Լևոնին ձեռ կտա, որովհետև Լևոնը ոչ մեկն է հիմա, եթե դա անի, ինչ որ մարդ կդառնա, ինչ որ կերպար կդառնա, 17 պլյուսի Վազգեն Մանուկյանի տեղը կգրավի։ Դեսի վախկոտ մարդ, ով դեմով չի քայլելու։ Իրա ստրախովկով Քոչարյանին բանին, բայց նրանք էլ շատ լավ ճանաչում են, սրանք գիտեն ինչա, ոնց է սա չի լինի։ Բայց դե Լևոնի ներկայությունը շատ լավ էր, որովհետև շատերը տեսան եւ հասկացան, որ ախր էս 17 պլյուսը գոռում են, ասում են, բանը Փաշինյանը Լևոնի մարդն է։ Ու օրեցօր ապացուցում է ոչ թե Լևոնի մարդն է, այլ երևի Քոչարյանի չափ, եթե չասեմ մի փոքր քիչ կարող է, բայց չափ Նիկոլը պայքարել է եւ պայքարում է հենց Լևոնի դիմաց։ Բայց դա ասեցի, եթե Լևոնը գոնե ընտրվել է ժողովրդի կողմից, Քոչարյանն ու Սերժը գողացել են ժողովրդի ձենը, այդի տարբերությունն է։ Բայց Լևոնը ոչ, ասեցի, ոչ փողեր ունի, ոչ այդ ռեսուրսները, որ պայքար տա կամ ինչ-որ բանի հասնի, ոչ էլ քաղաքական ինչ-որ կերպար է, ժողովուրդը չեն ճանաչում, շատերս კი չեն էլ հիշում ինքը ով է։ Ոչ թե դեմքը հիշում են Լևոն Տեր, բայց չգիտեն ինչ է արել այդ մարդը։ Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ է արել։ Եթե գիտեն գոնե Քոչարյանը Հայաստանը ծախել է Սերժը 50-50, Լևոնը ինչ է արել Հայաստանի համար։ Մի խոսքով, այս մասով ես Լևոնի բանով շատ չեմ խորանա ու չեմ նայում նրա ասածները, չասածները։ Լևոնը, եթե շատ լավ հիշեք, ասում էր, եթե տղա եք, այն տարածքները մի տվեք։ Չէ, ասում էր մակը, սենց, այնի արդեն շուտվանից հանձնված մարդ էր։ Մի կողմից ճիշտ էր ասում, որովհետև հների քաղաքական այդ ինտերնացիոնալ դիվանագիտական շարժումները այնպես էր, որ նրանք չէին կարա չտային։ Նրանք երբ եկել են, ասել են տալիս ենք, հա, խոսացել են, քննարկել են 7 տարածքների տալը ու Արցախի կարգավիճակ, Արցախի կեսն են տալիս են։ Դրա համար չէին կարա տային, բայց Փաշինյանին նման մարդը, որ եկավ ասես չէ,
Հայաստանը եւ վերջ Արցախը, այլ Լևոնը կարող այդ մարդը լիներ, բայց չեղավ այդ մարդը, նա հանձնվեց, եմ որ ասում տվեց, այն սկզբում էլ ասում էր չենք կարալու պահենք, բա որ չես կարալու պահես, ինչի էի գնացել, ինչի այդքան մարդ զոհվեց, հենց այդ առաջի Արցախյան պատերազմին գնացինք վերցրեցինք, ու այդ նույն մարդը, որ ասում է չենք կարա պահենք, բայց գիտի որ 10,000-ից ավել մարդ է մահացել այդ պատերազմին, հիմա եկել է ուզում է ինչ-որ խումբ կազմի, հելնի, կռիվանի, պայքարի, ասենց ասեմ, Փաշինյանի դիմաց։ Դա աբսուրդ է, ժողովուրդ ջան։ Ուղղակի այս բանը, որ լսեցի, այս նորությունը տեսա լսեցի, հիշեցի իմ ուսանողական տարիների մի հատ sense բան, ես սովորում էի Life and Science Technology ժամանակին ու իմ դասարանում ունեինք, իմ կուրսում ունեինք երկու տղա, որոնք nerd էինք ասում, դրանք լրիվ այդ կոմիքսների, բաների հետ դասից գնում էին, ժամանակ, որ հլը դասը չէր, գնում էին տուն, ասում եմ, ուր ես գնում, ասում էր գնում եմ Dragon Ball Z նայեմ, մուլտիկ էր գնում նայեր, մուլտիպլիկացիոն կինո նկար, այդ տեսակ տղա էին ու պաուզայի ժամանակ, այդ ընդմիջման ժամանակ դասերի հետ արանքներում, մենք որ նստում էինք, հաց էինք ուտում, բան զրուցում էինք առօրյայի մասին, այս երկուսը իրար մոտ նստում էին ու հիմնականում խոսում էին այս ձևի, ասում էին, ասենք, եթե Բեթմենը, գիտեք Բեթմենին այդ չղջիկի նման որ թռնում է, ասենք էդի որ կռվի մեր երկրի պրեզիդենտի հետ, ով կհաղթի, որ իրար հետ կռիվ անեն, ասենց խոսում էին, իրար հետ քննարկում էին, խնդում էին, ուրախանում էին, ասենք Dragon Ball Z-ին կպնի, ասենք բանի հետ, Lion King-ի հետ, այդ առյուծի հետ, ով կկրի, բան, այդ տեսակի ես էդի հիշեցի, եմ որ ասում է, կներեք արտահայտության համար շատ աննասուն մի հատ թեմա, բայց այս բանը որ լսեցի, մտածեցի այդ երկու երիտասարդների մասին, անուններն էլ արդեն չեմ հիշում, այնքան անկարևոր տպեր էին, որ բայց դեմքով տեսնեմ կճանաչեմ ինչ օրս երևի։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի այդ կապրիոլներին ուշադրություն մի դարձրեք, Ժորժ ջան, ոչ Քոչարյանն ու Սերժն են էշ իրանման, դեն էլ ասենք իր աղվեսությունը, բայց նրանք հո ասենք էշ չեն, որ գան երկու ոտով ընկնեն թալակը։ Ժորժ ջան, գրել եք մի հատ կարդամ, ինչ մասին էր խոսքը, Անա ջան, Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկ արել Քոչարյանին ու Սերժին, որ միասին դաշինք կազմեն ու պայքարեն Նիկոլի դիմաց։ Ռուզանան ասում է, ես լինեի կկախվեի չէի դիմանա, Ռուզանա ջան աստված հեռու տանի, տենց բան քեզ լինի կամ այդ ձևի բան պետք է, որ դու Լևոնի տեղը լինես, բայց դա քաղաքականություն է, ես ինքս ասում եմ Ժորժ ջան, ես վերլուծում եմ, բայց քաղաքականությունով չեմ զբաղվում, որովհետև քաղաքականությունը մի քիչ էլ կեղտոտ բան է, ասում եմ մի փոքր էլ շակալ պետք է լինես ու ամեն մարդու բան չի։ Էդվին ջան չեմ լսել, ում են ձերբակալել, Ռուզանա ջան, ձերբակալումներ եղել են կադաստրի այդ աշխատակիցների, գլխավորների, հետո տեսա այդ ԲՀԿ-ի, ես հիմա այդ նյութերը հիմա ունեմ, Բարգավաճ Հայաստանի նախկին պատգամավորը մեղադրվում է խոշոր չափի գույքի ձևարկերպել են բաներ արել, ասենք տարբեր տեսակի դատեր է գնում, ես տեսնում եմ, որ այդ քրեական գործերը շատանում է, ու շատանում է ոչ թե հասարակ մարդկանց վրա, այդ գլխավորների, ասենք ես ինչ կառույցի գլխավոր է, ես ինչ կառույցի գլխավոր է, ու դա շատ լավ բան է, որովհետև մաքրվում է, էլի մաքրում է պետք, արդեն վերնագրից ծիծաղում եմ, կան ասում է, դե վերնագիրը ես միշտ դիպուկ եմ փորձում անեմ, Լևոնը չկա, բայց իր սև գործերը կան, Անա ջան, Լևոնը չկա, իր գործերն էլ չկա, ուղղակի մենք ուշադրություն ենք դարձնում, չգիտեմ ինչի, հիմա խոսում եմ ես դրա մասին, իմ մեղքն էլ է, բայց դե Լևոնը ինչ, Լևոնին ով ձեն կտա Հայաստանում, Քոչարյանը, որ ինսանի հաշվի տեղ չի նրան, հələ ձեն տվող կա մի քանի հոգի, Լևոնին ով պետք է տա։ Նիկոլ ազգային ժողովում պարզ դրեց բացատրեց, ովքեր են դավաճանները ու հողատուները, Անա ջան, ես այդ կադրերը տեսել եմ ու ես Նիկոլի հետ համաձայն եմ, բայց նա նոր բաներ չասեց, նա ուղղակի նորից կրկնեց, ինչ որ արդեն լսել ենք ու ինչ որ բոլորս էլ գիտենք,
Ժորժան, մենք շատ լավ հո գիտենք, տարածքների մասին գնացել են, ամեն անգամ գնացել են այնտեղ բան են արել, որ տարածքները տանք, խաղաղ բան, տարածքները տանք, Ադրբեջանը չի ստորագրել, չի համաձայնվել։ Հիմա եկել են ստա ասում են հողատու։ Թե ասենք եմ որ ասում աշխարհի վերջն է, էլի։ Որ ասում ով ինչ անի, ով որտեղ սանատորիա է դա։ Լիլիան ասում մեզ էլ առանց լույս թողեց։ Լիլիա ջան, բոլորը, ես ասում եմ, նա ժողովուրդ ընտրել էր, չէ՞ նրան։ Գոնե ժողովրդին ման պայքարի ոնց որ անում է Փաշինյանը։ Բերեց, հանձնեց Քոչարյանին, ախր Ժորժան, էս իմացել է ումա տալի, հասկանում եք։ Էս Լևոնը հասկացել է ումա տալի ուժը։ Դու կադրերը չեք հիշում, որ ասում ավետարան կարդացել ես, սենց ավետարան կարդացել ես, Քոչարյանն էլ ասում է, չէ, բայց դու ինչ ազգ ես, բան ասում ալբանացի եմ։ Այդ կադրերը դուք չեք տեսել։ Կարծես բանով է Սարոշկով բանով նստել, բայց եթե ալբանացի էր, բայց եթե ավետարանը չէր կարդացել, ինչի հանձնեցիր Հայաստանը։ Լիդան ասում է, Էդվին ջան, քոչը արդեն նկարը կպցնում է տարբեր տեղեր, դա էլ տեսա Ժորժան, հետո ես տեսա, որ Արարատում զոհված ազատամարտիկի նկարը հանել էին, Քոչարյանին էին կպցրել արարացիկ ոտի հելան ու հանեցին Քոչյանի նկարը, ճիշտ արեցին։ Ժորժան, մի փոքր առաջ տամ կներեք, շատ արագ եք գրում, բարև Էդվին ջան, մարդուց խոսա, ժամանակը ոսկիա, Սուզանա ջան, որ մարդուց, հա, հասկանում եմ ինչ ես անում, ասինքն դա մարդ չի, դե ճիշտ էլ ասում ես, բերեք ես Լևոնի թեման փակենք, ասենք մարդու թեմայով, մարդու թեման, ասենք կարևոր մարդ ու որ հերոս մարդ, դա Գարեգին Նժդեհն է։ Դա դուք տեղյակ եք, որ Գարեգին Նժդեհը Արցախում ունենք իր արձանը եւ Բալասանյանը փորձում է այդ արձանը հանի։ Փորձում է այդ արձանը հանի ու ժողովուրդ ասում են, չէ, ես կարդացի Քոչյանական, բան ենք ասում են, չէ, ոնց կարա Բալասանյանը տեսվանը, սուտ լուրեր է, fake news։ Հետո Բալասանյանը ինքը հելավ ու հայտարարություն արեց, բանին էլ իմ քայլական, որ գնացել է Բալասանյանի հետ խոսա այդ բանը, թե ինչ եք անում, բան ասել է, եթե ձեզ պետք է այդ արձանը տարեք Սյունիքում դրեք, մեզ պետք չի։ Ու ինչ է ասում մենք էդի գոնե հանենք, մի քանի օր այդ մայիսի 9-ը անցնի ռուսերի հետ հաղթանակի օրը բան, հետո կբերենք էլի հետ կդնենք։ Հասկանում եք ինչ է կատարում Ժորժ ջան, հասկանում եք ինչ է կատարում։ Արդեն հանձնել են Արցախի կառավարությունը, արդեն հանձնել են Արցախը Ռուսաստանին։ Հիմա մնում է այդ ֆորմալ, ասենք, բերեն մի հատ ստորագրեն, մի երկու հատ արձան հանեն ու վերջացնեն։ Այսքան ժամանակ, որ ասում եմ, դրանք Պուտինի գիրկը նստած են եղել ու ուրիշ ձև չեն կարող ապրեն, ուշք ու միտքը գնա նորից նստի Պուտինի գիրկը, դա այդպես է։ Գարեգին Նժդեհ, եթե բանում ելներ, չէ, հիմա Սյունիքում ինչ-որ մի հատ բերեին այդ արձանը սարքելու բան, Նիկոլին ընես քֆուր տալ, քլնգել կներ բան, Արցախում նայեք տեսեք ինչ է կատարվում։ Հələ միջև օրս էլ չէր ուզում վիզարներ, որ ուզում է հանի այդ արձանը, ասում էր, չէ, բերենք բան անենք, սարքենք, մի քիչ քանդվել է, բերենք դզենք, մզենք։ Ինչ կա թազա արձան է, ինչ կա, նայում ես սիրուն արձանը։ Բայց պատկերացնում եք ինչ է ուզում անի։ Ասում է, ուզում եք մեզ նշենք, պատրաստվում է, չէ, որ մայիսի 9-ը մեծ նշի Արցախում, որ ցույց տա տեսեք, մենք Ռուսաստան ենք։ Բայց ոնց կլինի, որ այդ Նժդեհի արձանը տեղը լինի, պատկերացրեք ռուսական այդ կամերաները գան ու տենան ընդեն Նժդեհը կայնած է։ Ռուսերի թշնամին, որոնք իրանք թշնամի են տեսնում։ Այ հիմա հասկացաք Ժորժ ջան, ինչ այնտեղ կատարվում։ Ու եթե ես իմ ծանոթների հետ բանի հետ խոսում եմ, մարդիկ այն ասում են, դու այդ Բալասանյանի կեսի չափը, արածի չափը արած ալնեի, նոր խոսալու իրավունք ունեն։ Ինչի մասին եք խոսում։ Դա է ձեր հայրենասեր հայամետ մարդը։ Ինձ ռուսամետ մարդ պետք չի։ Ես ռուսամետ մարդուն
լինի Ամերիկա մեծ, Ռուսա մեծ, Հոլանդա մեծ, եթե հայի վրով անցավ, ես թքած ունեմ այդ մարդու վրա։ Եթե այդ արձանի հանելը դիվանագիտական ինչ-որ քայլ լիներ հայ ժողովրդի համար, ես կհասկանայի։ Բայց դա դիվանագիտական քայլ է Ռուսաստանի համար։ Ես այդ ինչի պետք է ընդունեմ, կամ ինչի պետք է իմ ժողովուրդը դա ընդունի։ Բարեբախտաբար Արցախում ես ձեզ ասել եմ, կան իսկական լավ հայեր արցախցիներ, որոնք թալանվել են տարիներ այդ կլանների կողմից, ու այդ արցախցիները ոտի են ելել, ասել են այս արձանին մատով չկպնեք, ու ճիշտ են արել։ Բրավո Դիանային, հենց հիմա նա Աբովյանում է և հանում է այդ թուրքի նկարը։ Այդ Ռոբի բանը նկարը Դիանան գրել էր, որ ստեղ չկպցնեք, կպցնեք ելնելու եմ հանեմ, ճիշտ է անում։ Ժորժ ջան, ես ձեզ տեսեք մի քանի անգամ ասել եմ, առյուծի տեսակը, էգ թե որս, նա առյուծ է։ Այդ կնանիք մեր մոտ, ես հպարտ եմ, որ մենք ունենք, դա Ալինան է, դա Դիանան է, մենք Գարունն է, մի քանի հոգի ունենք, դրանք առյուծ տեսակ են։ Դրանք նկարն էլ կհանեն, դրանց թայֆին էլ բոլորին, այդ կլանին որին կպարտվեցնեն իրենց քաղաքում, իրենց տեղերում, բա այդպես պիտի լինի, բա ոնց պիտի լինի։ Եթե Դիանան հելել է Աբովյանում, Աբովյան քաղաքում արդեն այդ նկարը հանում է, մի հատ Աբովյանի տղամարդիկ, որ իրաց տղամարդ են համարում, մի հատ նայում են Դիանային, երևի այդ առյուծությունը իրանք էլ արդեն զգան, որ իրանք էլ են առյուծ, չէ։ Մի հատ հասկանանք ով ինչ է։ Ալինա ջան, վերևը բան ես գրել, ես մի վարկյան նայեմ, տեսնեմ կհասցնեմ։ Վերևը, ախր շատ են գրում, Ալինա ջան, ես չեմ հասցնում, կարդամ, Էդվին ջան, նայի դրանց թիթերի կյանք է մնացել, իրանք գիտակցում են, որ եթե պարտվեն, սա իրանց վերջն է, որովհետև 5 տարի հետո իրանք չեն էլ լինելու, եթե լինեն էլ արդեն ոչ մի բանի դերում են լինելու։ Դրա համար էլ ամեն անհնարինը արվելու է, որ հետ գան, դրա համար պետք է արժանապատվորեն մեր եսը չհասցրեցի կարդամ Ալինա ջան, բայց քո հետ անպայման համաձայն եմ Ալինա ջան, նրանք ամեն ինչ անելու են, որ հետ գան, դա ախր նրանց ճանապարհ չկա, ոչ հետ, ոչ էլ ապագան ավելի սև է, նրանք այդ փորձում են, բայց չի ստացվի Ալինա, տես ես հենց նոր քո անունն էլ տվեցի, միջև քեզ տեսնելը, կարդալը, քո նման մարդիկ Հայաստանում կան, առյուծ տեսակը, նրանք չեն թույլատրի, որ այս կլանները գան։ Եթե ժողովուրդը անճար է եղել, եթե ժողովուրդը ասենք մի մասը վախեցել է, եթե այդ չկա այդ անճարությունը, վախը չկա ժողովրդի մեջ։ Դες ասում եմ Նիկոլը եկավ, սաղին դուխավորեց, դուք ուզում եք Նիկոլին սիրեք, ուզում եք չէ։ Թեկուզ ասեմ օրինակ դոգը, չգիտեմ ով որ հիմա հելել են սենց ես, սենց մեծ Նիկոլին նրա շնորհքն է, բոլորս, հասկանում եք, մենք մեզ գտանք, նրանք էլ ով որ առյուծ տեսակն էին, բայց չէին կարողանում բոլորը տգիտություն էր շուրջը ու վախ, դրանք էլ այդ բաները արձակվեց ու այդ մարդիկ ելել են, այո, Դիանան, հարյուրավոր միգուցե հազարավոր մարդկանցից, որոնք տղամարդ են համարում, ավելի տղամարդ է, ու ճիշտ է անում, ընտրական այդ արշավը չի սկսե, իրանք իրավունք չունեն Բերենտ Քոչարյանի այդ նկարը տե խփեն։ Սուսանա ջան, Սուսան ասում է մարդկանց խոսալու իրավունք տվեց, ոչ միայն խոսալու իրավունք, այլ այդ հոգեբանական ուժը տվեց։ Խոսելու իրավունք մենք միշտ ունեցել ենք, բանը սահմանադրական օրենքը ես ձեր համար բացել եմ, բացում կարդում ես ազատ մի հատ այնց երկիրա շվեյցարյան երազի Հայաստանի նման երկիր, այդպես լավ բաներ ա գրած։ Բայց հոգեբանական ճնշումը, որ մարդիկ վախենալով, մարդիկ քաշվելով, էդի կոտրեց, բացել ա Փաշինյանը մեզ մի հատ next level տարավ, հասկանում եք դա ժողովուրդ ջան։ Անան
նշում է տարբեր անուններ, Հարութը, Արսենը, Սուրոն, Ալինան, Դիանան, Մամվելը եւ այլ իրոք դուխով մարդիկ են, բրավո։ Աննա ջան, դուխովները շատ են։ Ուղղակի այդ առյուծ տեսակի մի մասն էլ համ առյուծությունը կա, համ մտավորական այդ ուժը ունի, համ էներգիան ունի, համ էլ կարողանում է դրսևորի, ասենք եթերա դուրս գալի, կարողանում է մարդկանց խմբավորի, կարողանում է, ասենք, բան ունի, ոնց են ասում հայերեն, սիմպաթիա ունի, սենց ասեմ, սիմպաթիա ունի, մարդիկ ընդունում են, ընկալում են, հարազատ են ու հետևում են նրանց։ Ու այդպիսի մարդիկ ես շատ ուրախ եմ, որ կան։ Ես միջ օրս ասում եմ, սպասում եմ, դե տարբեր մարզերում կան այդ մարդիկ, տարբեր քաղաքներում, բայց ես սպասում եմ, որ Սյունիքում այդպես մի հատ հզոր մարդ ոտի կանգնի։ Ունենք, բայց այն համար մեկին եմ ես սպասում։ Ալինա ջան, ընկերության հայտ եմ ուղարկել, Արմինեն ասում, Նիկոլը չլիներ, այսքան հանցագործություն չէր բացվի, բրավո մեր վարչապետին։ Աննա ջան, այո, դա իսկապես, ախր դա չի կարելի, չես կարող չտեսնես, ոնց կարող ենք չտեսնենք, մարդիկ, որ ասում են, բան չի փոխվել այս 3 տարի, ասենք այդ մարդը, չգիտեմ ինչ էր սպասում, որ փոխվեր, եթե սա փոփոխություն չի, ապա ինչն է փոփոխություն։ Լիդան ասում է, սաղին դուխ տվեց Նիկոլը, իր համար վատ եղավ, բայց Լիդա ջան, Նիկոլը դա հասկանալով է արել։ Նիկոլը հասկացել է, որ եթե բոլորին ազատություն տաս, ինչ ուզեն, պարզա իրանել են ասելու, իրանել են անելու։ Հասկանեք, բայց դա հասկանալով հանդերձ այդ մարդը այդ քայլում գնաց։ Դա հենց այդ մարդու ուժն է, ես մի քանի անգամ դրա մասին խոսացել եմ, այդ մարդու ուժն է, որ նա չի կոտրվում այդ մարդը, հասկանում եք։ Հազարավոր, 100 հազարավոր մարդ նրա տեղը արդեն թողել էին, հեռացել էին։ Ասեմ ավելին, միջև վարչապետ լինելը կաշառ բան կվերցնել, Նիկոլը Սաղեն են, որ Սարեցին ասում էր կուրկուրի ձակ հա սարքել, կմտներ ՀՀԿ ու ասենք մի տարում միլիարդատեր էր դառնում։ Չի արել այդ մարդը անկոտրելի է, դա ժողովրդի մարդն է, դա մաքուր մարդ է։ Դա պայքարող տեսակ է, այդ այն տեսակն է, որ 3 հատ առաջվա թալանչի, 2 հատ թալանչի մի հատ վախկոտ փախնոտ, ուզում են միանան, որ պայքարեն, չեն կարա։ Նա չի կոտրվի, նրան Պուտինը չկարած կոտրեց, մնաց այս Հայաստանի այդ բաները, օլիգարխները նրան կոտրեն, դա անհնարին է։ Գայան ասում ախր այդ նկարի վրա գրած է նոր աշխատատեղեր, Գայա ջան, դե ամեն մարդ իր ձևով է, չէ, բանը տանում։ Այդ ընտրական արշավը իրաց ձևով են անում։ Քոչարյանը արդեն դա հայտարարեց, ասեց ես Հայաստանը սարքելու եմ շին հրապարակ։ Այսինքն աշխատատեղ էր իր բանով սարքել։ Ու պարզա նկարը պետքա խփեն, դա արդեն գծված է այդ իր բանը։ Տեսեք, ամեն խումբ ունի իր ամեն մարդ, ասենց ասեմ, խումբ չկա Հայաստանում, հիմնականում մի մարդ է, ու ասենք երկրորդ մարդուց քիչ չես էլ ճանաչում այդ խմբի։ Քոչարյանը, ասենք, աշխատատեղ էր։ Կոնկուրենցիա ինչ-որ միտեղ Գագոյի էր Ծառուկյան։ Բայց Ծառուկյանն էլ էլի աշխատատեղ էր, երբ խոսում ես, բայց ջոգեց, որ հասկացա, որ այդ մասը արդեն էնի վերցնում է, ինչ ասեց վարկերը փչեք։ Ու պատկերացնում եք, ինչ մարդ է դուրս գալիս ժողովրդին, ժուրնալիստներին ասում է վարկերը հանեք, փչեն ժողովապետությունը, որ այն պայմաններում, որ ինքը բանկերում, շատ բանկերում ինքը մասեր ունի։ Ասել ասող մեկը չի ելնում ասի, պարոն Ծառուկյան, հասկացանք, բայց դու բանկի վարկեր ունես, դու մարդ կա, որ տունը հիմա գրավ է, քո պատճառով այնքան սև բաներ ես արել, որ տունը ձեռից արծում են, դու այդ գրավները փչի։ Քոչարյանի հետ միասին համատեղ բանկեր ունեք, բայց բանկերի այդ վարկերը, այդ մարդկանց փողերը, բա ինչի չեք փչում։ Այդ ինչի պիտի ղեկավարությունը փչի, կամ եթե հա ղեկավարությունը փչի, բայց ինչի դուք պետքա դա ասեք, երբ որ դուք ինքներդ կարող եք անեք։ Այդ 100,000 դրամները, որ պլանավորվել եք տանեք սրան նրան տակ, որ ձենը գողանաք, տվեք մարդկանց վարկերը փակեք։
Այդ մարդիկ էլ կգան ոչ թե գողանալ, կգան ձեզ ձեն կտան։ Ես բազմիցս ասել եմ։ Չնայած հիմա էլ չէ, Սարոկյանին ոչ մեկ էլ ձեն չի տա այս հարսանիքից հետո, բայց ես ասել եմ ձեզ, եթե այն ժամանակ այդ մարդը խելացի լիներ, ասենք գնար ժողովրդին, ասենք 100,000 դրամ փող տար։ 1 միլիոն հոգու 100,000 տար։ Ու այդ մարդը ունի այդ փողերը, կարար տար։ Գիտեք ինչ ձեներ նա կհավաքեր։ Ոչ մի կաշառք։ Նվիրեր, ասել Ժորժ ջան, ձեր վարկերին ուզում եմ օգնեմ։ Հիմա այս ընտրություններին մի հատ հետաքրքիր բան էր ստացվելու իր համար, բայց ոչ, նա ոչ դա նախընտրեց, ոչ էլ նորմալ լինի, ոնց կարող է նորմալ ընտրություններին մասնակցի։ Կյանքում չի մասնակցել, նա չգիտի նորմալ ընտրությունները ինչ է, առանց կաշառքի։ Նենց որ այդ նկարներ, պաստառներ, այդ արշավները, բաները, դա արդեն մենք հասկանում ենք ինչա ոնց է, բայց ժողովուրդը սրանց այս գործերից, հասկանում եք, ցանկացած բան սրանք որ անում են, ժողովուրդը ավելի են գազազում։ Ախր Ժորժ ջան, ոնց ասեմ, բերեք սենց մի հատ բացատրեմ, ոնց որ հիմա Հիտլերը գերեզմանից ելնի, գաց ես ասի հрьяաներին բերեք սիրենք իրանց, բերեք հрьяաներին փող տանք։ Դուք չեք ասի, արա դու 6 միլիոն մորթել ես։ Ոնց որ բանը Թալատ Փաշան ելնի, գա ասի Ժորժ ջան, եկեք ինձ սիրեք։ Ախր խելքի մոտիկ է։ Չի ստացվելու, դրանց մոտ չի ստացվելու, օրեցօր դրանց այդ ուժը կորում է։ Այն մի հատ բան կա, չէ՞, Բագրատյանը ինչ են ասում էր, այն առաջի օրը որ ցույց արենք մի 80-ից 100,000 մարդ էր հետևում մեզ, դա էլ է խափում, բայց դա ամենը իրանց մեծ ցույցներ, մի 20-30,000 մարդ էին հավաքել։ Այն ամսի 9-ի գիշերը որ հավաքվեցին, ուզում էին սպանեին բանին, այդ ժամանակ հələ ժողովուրդը շոկի մեջ էին, չէ՞, ասին պարտվել ենք բան, չէին հասկանում, եմ որ ասում եմ որտեղ գնամ, ձախ, աջ։ Այդ ժամանակ դրանից հետո դուք շանս չեք ունեցել, ու ձեր շանսը ամեն օր քչանում է։ Իսկ այդ կոալիցիաները, այդ Վինի Պուխի, այդ Բեթմենի, այդ Դրագոն Բալզի, Լևոն, ընդ չգիտեմ, ձեզ չի օգնելու։ Բերեք Պուտինին մցրեք ձեր կազմի մեջ, մեկա չի օգնելու։ Ասել եմ ձեզ, հայ ժողովուրդը իմաստուն ժողովուրդ է։ Իմաստուն ժողովուրդ է ու դա ապացուցեց, հաղթեց Պուտինին էլ, հաղթեց Էրդոգանին էլ, հաղթեց Իլյուշին էլ, երբ չթողեց որ սպանեք Նիկոլին։ Պլանավորված ինձ սիրուն էին պլանավորել Սերժի գծագիրն է, էլի։ Բերեն, հանձնեն Փաշինյանին, հետո պատերազմը հրահարեն սկսի, Փաշինյանը կրվի, ոնց կարող էր տանել, եթե գեներալները բոլորը մեծամասնությունը ասենք այդ կլանից էին ու ասում էին տղեկ ջան, թողեք փախեք ստից, հողերը ծախած է։ Դե պարզա պետքա պարտվեր, վերջում էլ պետք է սպանեին Փաշինյանին, ասեն ռուսը եկավ մեզ փրկեց։ Արի ռուսը ու ռուսն էլ գար կասեր, այս Սերժ կամ Քոչարյանը ինչ լավ տղեկ են ես։ Այն վաղ կռիվ չկար սենց, այս բերեք նորից սրանց դնենք։ Ու կընդունեին, բայց հայ ժողովուրդը իմաստուն դուրս եկավ։ Հասկացավ դա ու պահեց Փաշինյանին։ Պահեց Փաշինյանին ու Փաշինյանը պարտական է հիմա ժողովրդի համար այն ժամանակ էլ նա ինքը հասկանում է։ Պետքա ծառայի ժողովրդին, ամեն ինչ որ Փաշինյանը անում է, դա ծառայում է ժողովրդին։ Ու մենք չենք պաշտպանում Փաշինյանին, դա էլ ասվել է արդեն մի քանի հատ ասենք պայծառ մտքերի կողմից, մենք պաշտպանվում ենք Փաշինյանի կողմից, որովհետև դա մեր ոնց ուզում եք ասեք գելխեխտն է, մեր բոդիգարդն է, մեր աշխատողն է, մեր ծառայողն է, բայց հարգանքով իհարկե։ Հարգանքով եմ դա ասում։ Այդ մարդուն մենք ընտրել ենք, ժողովուրդը ընտրել է, որ աշխատանք տանի, որ թալանը հետ բերի, թալան չինենի փագի։ Ճիշտ է մի քիչ ուշ սպասում էինք, որ հեսա կբռնի, կհավաքի այդ թավիշ կսպանի բան, բայց մարդը բերում է, չէ։ Փաստացի մի հատ նայեք տեսեք ինչ է կատարում։ Մեր Նիկոլայս 3 տարում մեր գիտացածը բացահայտեց եւ չգիտացածը Ռուզանա ջան, այո, ես էլ եմ դա հավատում։ Վայ դոգը ռոլիկը տեսել եք, մի քանի անունեղ դոգին է վարչապետ առաջարկում։ Ռուզանա ջան, ես այդ ռոլիկը տեսել եմ։ Ռոլիկ տեսա անցնում էր, մի հատ երգիչ կա, տենց Ռուսաստանում, սենց բլոգեր երգիչ է, այդ էր խոսում, ունես լավ բան ասեց, ուղղակի հետաքրքիրը գիտեք որն է, Ժորժ ջան։
որ այս բոլոր այս ռոլիկի մեջ այդ մարդիկ, որ խոսացին մի քանի րոպե, ոչ մեկ մի հատ քֆուր չտվեց։ Ես հիմա զարմացած եմ, թե ոնց կարա ասենք դոգի լսարանը, որ իրան հորդորում էին, ասում են, ես ինչի քֆուր չես տալի, բողոքում են, բան հանեն ու քֆուր չտան։ Այսինքն այդ ոնց կլինի։ Հետո մի բան էլ ձեզ ասեմ, Ժորժ ջան, դոգի լսարանը, մի հատ մտեք այնտեղ տեսեք ովքեր են դոգին լսում, ովքեր են գրում, 90%-ը քոչարյանական եւ սերժական մարդիկ։ Մտեք այդ լսողների բանը մտեք, իրանք լսում են դոգին, բայց իրանց էջում տեղադրում են Քոչարյանի եւ Սերժի նկարները։ Այսինքն դոգը մեծ հիասթափություն է ունենալու ընտրությունների ժամանակ էլ, որովհետեւ նա կարծում է, եթե ես Facebook-ով 100,000 հատ լսող ունեմ ինձ հետևող, այդ 100,000-ն էլ գոնե դե կեսը գալու են ինձ ձենը, նախ կգնա կտեսնի, որ այդպես չի։ Ուղղորդում է կատարվում դեպի Քոչարյան։ Ցանկացած բնակավարում, ես էլ եմ ասել, այս 3 չի առաջ օր այդ հարցակում այդ Դոդի Գագոյի վրա։ Դա մի հատ ուղղորդում էր Գագոյի այդ ձեները, որ ունի, մի մասին ուղղորդեց Քոչարյանի վրա։ Թե միտումնավոր է դա անում, թե չմտածված, դա կարևոր չի։ Կարևորը այնա, որ փաստը, որ այն մասը, որ Գագոյին պետք է ընտրեր, բայց կացկացում էր այդ սալյուտի բանի առումով հրավառության, հիմա հաստատ կգնա Քոչարյան, ու չի եթալու Փաշինյանին։ Ես էլ եմ ձեզ ասել, հներից ոք չի գնալու նորերին ընտրի։ Նորերը իրար են ընտրելու, հները իրար։ Նորերը մեծ են, շատ են, հները քիչ են, պրիմիտիվ ձևով բացատրեմ։ Նորերին ընտրում են հիմնականում անապահով եւ աղքատ մարդիկ Հայաստանում։ Իրար հետ, այնու որ ասում եմ միջին մակարդակի էկոնոմիկայի սոցիալական հարցերով մարդիկ, վերցնում ես 80-85% են։ Հայաստանում ապրում է, որ շատ լավ ապրում է 5%։ Այն 10%-ը ապրում է լավ, բայց հայտնի չի վաղը լավ կլինի, թե չէ, այն 85%-ը կամ վատ, կամ էլ ինչ-որ միջին լինի, բայց մեծամը 60% վատ ապրող կա, 60 քանի տոկոս։ Այդ մարդիկ նորերին են ընտրելու, որտեղ այդ մարդիկ իրենց կաշվի վրա զգում են, որ այդ իրենց դժբախտությունը, այդ աղքատությունը ամեն ինչը հների հարասն է։ Գիտեք, երբ ժողովուրդը Փաշինյանին չեն ընտրի։ Մի քանի տարի հետո, երբ որ Հայաստանը բարգավաճեց, լավացավ, արդեն այդ աղքատությունը քչացավ, արդեն բարեկեցիկ կյանք, արդեն մարդիկ կգրեն ինչ-որ ուրիշ մի հատ իդեաներով։ Որովհետև այս նույն իդեաներով, եթե Փաշինյանը չփոխի այն ժամանակ, նույն ձևով գասի, սենց պետք է անենք, ման չեն ընտրի, որովհետև դրա կարիքը արդեն չկա։ Հիմա ժողովուրդը Փաշինյանի կողքին է։ Մանվել ասում ապրես Էդվին ջան, շատ խելացի աղբեր ես, ապրես, ճիշտ ես ասում շատ, Մանվել ջան, մերսի, ես ձեր հետ միասին վերլուծում եմ ուղղակի, այն որ տեսնում ենք, լսում ենք, Դոդի Գագոյի վրա հարձակվել են, վայ, Անա ջան, այո, հարձակում է լինում, բոլորի կողմից, ես էլ նոր հարձակում արեցի, ես մի հատ էլ հարձակում կանեմ, որովհետև Դոդը, Ծառուկյան Գագոն, նա մի հատ ստոր քայլ արեց այդ իր տղայի հարսանիքով։ Դա իհարկե չէր կարելի, հասկանում եք, դա երեք էլ ասեցի, ես ընկերոջս հետ նստել եմ ու մտածում ենք մենք միասին, մենք կարող ենք Ծառուկյան Գագոյի այդ հարսանիքը որ բան անենք, կարող ենք այդպես մինիմալ կամ դրանից ավելի ապուշ բան մտածենք ու համոզվեցինք այն վերջի կոնկլյուզիան եղավ, որ մենք չենք կարող այդպես ապուշ բան մտածենք, եթե նույնիսկ ուզենանք, որ այդպես բան անենք։ Դուք Դոդի ելույթ տղու ելույթ տեսակ ինչեր է արել, չէ Ռոզանա ջան, չեմ տեսել, բայց ես Ալինայի եթերը նայեցի, տեսա, որ այդ աղջիկը բողոքում էր, պատմում էր պատմությունը իր հոր, որ գործանում աշխատել է, հետո շարեն արևրեն, հետո տարելակցել է առյուծների վանդակ, թե ինչ-որ առյուծներին ուզեցել է ուտել, դա այդ մարդը այդ ստրեսից բանից մարդը մեռել է, մահացել է։ Սպանություն էլի, բա սպանություն էլ ոնց անում, Ժորժ ջան։ 1000 մի բան են արել, գիտեք ինչքան մարդու գլուխ են կերել։
Ու Դոդի Գագոյի բաները արկածները շարունակվում են, որովհետև այդ մարդը 18 թվից հետո, եթե Շմայիսը բերեց հանձնեց զենքերը, ասեց օրենքին համապատասխան պարկացրին լավ ասֆալտին, եթե այն լիֆիկը սուսպուս գնաց իր գործերին, այն մեկը գնաց իր սուսպուս, հասկացան, որ վերջացել է թալանել չկա, այս Ծառուկյանը չհասկացավ դա։ Կամ չթողեցին, ես ձեզ ասում եմ Քոչարյանն իր մեծ ինքը վախենում է Քոչարյանից, թե ինչա հետագայում դա բոլորս կիմանանք։ Չեղավ, ուրեմն այդ դրանից հետո էլի այս մարդը շարունակեց իր անօրինական ապրելակերպը ու ձևերը։ Եթե Քոչարյանը թալանել է տարիներ, բայց այս վերջի 2 տարում փորձում էր ոչ մի բան չաներ իլեգալ, որ չսևանա, պրոբլեմ չլինի, Ծառուկյանը դրա ինչ ուզում անում էր։ Փաստերից մեկն էլ ասեմ հիմա ես էլ մի քիչ սևացնեմ, ճիշտ է, շատ չեմ ուզում արդեն այնքան սևացված այս քանի ժամանակ, բայց սա փաստերով եմ խոսում, որ կոնյակ, Հայաստանի կոնյակի գործարանում ջրաչափ են տեղադրել այս վերջերս, որովհետև արդեն ստուգումներ ա լինում բան, բայց անցած տարիների ընթացքում սրանք ջուրը գողացել են։ Ջրաչափ չի եղել, եթե ջրաչափ չկա, դու չգիտես ինչքան ջուր ես օգտագործում, ոնց ես փողը տալի։ Գողություն։ Թե ով է, հիմա ով է Հայաստանում Վիոլայի անունը, ինչ է այդ ջրի այդ կազմակերպությունը, պարոնայք տիկնայք վիոլաներ։ Դուք չեք ձեզ հարց տվել, մի հատ ստուգեք, մի հատ տեսնեք ինչա ջրաչափը նոր են տեղադրել, որ տեսնեն ինչքան ջուր են օգտագործում իրանք։ Բա դրանից առաջ ոնց են իմացել, ինչ են արել, դուք ոնց եք ստուգել։ Գողություն, թալան, ոնց նայում ես, աջ ես նայում թալանա, ձախ ես նայում թալանա։ Թավիշից հետո ես դրանից առաջ ասել եմ, բոլորը անում են, հասկացանք։ Այդ արգումենտը ասենք միտեղ հասկանալի է։ Բայց թավիշից հետո ինչ եք նույնը անում, ինչ եք արել։ Պարոն Ծառուկյան, ինչ ես այդպիսի վարում քո կյանքը։ Այդքան փող ունես, այդքան ունես, առել ես այդ քաղաքը, սաղ քոնն է, բոլորին առել ես, բա այն պրիմիտիվ են կրիմինալը, որ բան անում, գողություն, սպանություն, երազում է, որ ապագայում կյանք ունենա, որ հանգիստ ապրի, որ վսկապ կապի, ասենք այդ սիրենան լսում է այդ միլիցիայի այդ մեքենայի, որ չվախենա մկան նման գնա մտնի ցակը։ Բայց դու այդ ամենը ունես ու շարունակում ես ու ավելի վատ բաներ, ավելի գրեհիկ ձևով չի կարելի, չէ։ Դա անդուն դա տանում, չի կարելի դա։ Մարդկանց գործից հանում եք, իմանալով հանդերձ, որ այդ մարդը իրավունք չունեք հանեք, այդ մարդու օրինակը կար, գործից հանել այդ աղջիկ ասում է, մնել գրածա, որ ամփույթ է իրան պահե, ճիշտ չի պահե, ասենք ինչ որ սխալներ անը, ձևակերպել են մարդուն հանել են գործից։ Ինչեր եք ձեզ թույլ տալի։ Նույնը վերաբերվում է այդ Քոչարյանին, այդ կամպանիաներին Քոչարյանական։ Ինչեր եք թույլ տալի, այդ աղջկա բանը ես տեղադրել եմ այնտեղ։ Ասում է եկել եմ պարտադրում եմ, որ Քոչարյանին պետք է գնամ ընտրեմ, ասում է ես գրում եմ ստել, ասում եմ չեմ ընտրելու, թող հանեն գործից։ Հետո բոլորին լսեք, բոլորին, այսի արդեն որերորդ մարդն է ինձ գրում է, զանգում է, ասում է հեսա հունիսի 20-ին հետ են գալու ու ձեզ սաղին տեսեք ինչ օրն են գցելու, ձեզ սենց ենք անելու, նենց ենք անելու։ Հիմա չեն բանանում են, որ ասում է դուք չկա անեն, բայց ասում են հեսա գալիս են, դուք ուր եք գալի։ Ով է գժվեց ձեզ բերի կամ թույլ տա, որ դուք գաք։ Դուք այդ ասելով հանդերձ, ես ձեզ եմ ասում, դուք պատկերացնում եք ձեր վիճակը ամսի 20-ից հետո ինչա լինելու։ Հասարակ շարքային քաղաքացի եք դառնալու։ Ու ձեր պարագայում դա մի հատ դժոխք կա։ Որտեղ դուք սովոր եք թալան, փողեր, թագավորի պես ապրել, վերջանում է դա։ Եթե հանկարծ խեղճ մարդ շրջապատ չունենար, հիմա ինչքան էին դուք անել։ Կարնե ջան, այո։ Խեղճերի խելոքների վրա ուժերը միշտ պատում է, ղեկավարությունն էլ այդպես հանգիստ գնում են, բայց այս մեծ ձկներից վախենում են։ Բայց դա պետք է վերջանա, ինչքան կարելի է։
Թող բնագրավեն դոդի անօրինական ունեցվածքը Ջուլիետան ասում է դա էլ կլինի, դա էլ է լինելու։ Ախր Ժորժ ջան, տեսեք, Ծառուկյանը ես այս մասով եմ խոսացել։ Ծառուկյանը մի հատ այնպիսի մարդ է, որը վերջի մոմենտին ժողովրդի կողք կանգնել է ու այդ ձևով իր թալանը փրկել է։ Թավիշի ժամանակ չեք հիշում, հեղափոխության ժամանակ վերջի օրը եկավ կանգնեց, ասաց ես իմ ժողովրդի կողքին եմ։ Նույնը տեղի ունեցավ հիմա, ես նրանք, որ ինձ արդեն որոշ ժամանակ հետո ես բացատրել եմ։ Երբ այդ 17+-ը երկիրը քանդում էր, Ծառուկյանը եւ իր այն փոքր շակալ զինակիցը, որ միասին դուրս եկան։ Նա դուրս եկավ 17+-ից, գնաց Նիկոլիի մոտ, ասաց այո, ընտրություններին կմասնակցենք։ Մենք պետք է հասկանանք, որ դա հենց այնպես չի։ Նա աչոկներ հավաքեց Նիկոլի մոտ։ Նա զինակից դարավ ինչ-որ միտեղ Նիկոլի հետ։ Դրա համար ինչ-որ միտեղ մեղմ են վարվում նրա հետ։ Նիկոլը չի սխմում ստեղ ընդե, որ ասի գնացեք Ծառուկյանին բռնեք կամ ինչ-որ, որտեղ նա հասկանում է չի կարելի Ծառուկյանին Քոչյանի գիրկը նորից տանել կամ Սերժի հետ միացնել։ Դրա համար պատճառներ կա, Ժորժ ջան, ես ինքս անձամբ սպասում եմ, որ հունիսի 20-ից հետո Ծառուկյանի վիճակը ահռելի ձևով վատանալու է։ Ահռելի ձևով։ Բայց մինչև 20-ը մեծ բաներ չեմ սպասում, որովհետև նա արդեն իր փորը փոսեց այդ իր փոսը փորեց հարսանիքով։ Այնտեղ ղեկավարությունը Փաշինյանը շատ բան պետք չի անի, այնքան որ սենց պահի ոնց որ կա, ամսի 20-ից հետո հարցերը լուծելու են։ Անան ասում է, Էդվին ջան, ում ես ասում չի կարելի, այդ որ նրան անունը Դոդ է։ Անա ջան, ախր ինձի բացատրեցին ստեղ մի քանի անգամ, որ այդ Դոդ անունը ոչ թե Դոդա, որ չի հասկանում, այլ իր հերը խաշը տենց ամանովա, Դոդ ամանովա կեր է, տենց դրա համար ասել են Դոդի սենց նենց։ Բայց Ժորժ ջան, ես իսկապես հիմա համոզվեցի, որ այդ մարդը իսկապես դոդություն ունի։ Ախր ասում եմ, այդ հարսանիքի ձևը, անելը, ամեն ինչը Ախր նորմալ մարդ ես չեմ հասկանում, ոնց կարելի է այդպես բան անել։ Ինչը պետք է դրթի, որ դու այդպիսի բաներ անես։ Պատճառն եմ ուղղակի ուզում հասկանամ, ու ցանկացած տարբերակը, որ մտածում եմ կարող է սա, կարող է նա, հասկանում եմ, որ այս մարդը ուղղակի խնդրեմ ունի։ Դրանք երբեք հենց չեն գալու, Մանվել ասում է հում կուտեին, Ռուզանան ասում, դա դրանց գործելավոշն է, նորից Ռուզանաները դե մեր մոտ շատ են, Ժորժ ջան, ես ասում Ռուսանա ազգանունների տարբերություն կա, բայց անունները շատ են, սիրում եմ Ռուզանաներին, հարգում եմ ձեզ, Ծիտը երազում կորեկ է տեսնում, Անուշն ասում, Անասուն Ռոբի գնացել է Վեդի քաղաքի հերոսի մահացածի նկարը հանել է, տվել է իր նկարն է կպցրել։ Կարնե ջան, դա տեսա, դե դա Ռոբը չի ինքը արել, բայց դե ասենք այդ իր ընտրա արշավի մարդիկ են արել, բայց კი իրավունք չունեն, հիմա ընտրա արշավ չկա, դա մեկ, երկրորդն էլ խելքի մոտիկ բան են արել։ Տեսեք, որ ասում է անասուն բան, բայց սենց է, ժողովրդին դեմներ են հանում։ Ախր չի կարելի, եթե իրանք լսեք, մի օր մի հատ մարդ խելացի բան ասեց։ Ասեց, եթե հները ոչ մի բան չանեին, ընդհանրապես ոչ մի բան, ձեն-ձուն չանեն, հիմա Նիկոլը չեր ընտրվի։ Հասկանում եք ինչ էր ասում։ Ու իսկապես այդպես է։ Եթե հները ոչ մի բան չանեին, Նիկոլը պարտվեր, հները չլինեին, ոչ մի բան, ժողովուրդը ուրիշ մեկին էին ընտրելու։ Ճիշտ է, հներին կարող է չընտրեին, բայց ուրիշ մեկին։ Բայց այս հների այս իրանց շարժու ձևը ամեն անգամ Նիկոլին մենք տեսնում ենք, թե ինչ հզոր է Նիկոլը։ Հասկանում եք, լույսը արժեք ունի այն ժամանակ, երբ մթություն է։ Երբ ցերեկը ես տուն եմ գալի, լույսը չեմ վառում, որովհետև արժեք չունի, վառեմ ինչ անի, ինչ օգուտ կա։ Բայց երբ մթություն է, մենք լույսը տեսնում ենք։ Այս հները մթություն են։ Դրա համար ենք մենք Նիկոլին տեսնում, ու սենց պայծառ ենք տեսնում, որովհետև ինքը պայծառ է այդ մթության մեջ։ Հասկանում եք, իսկ եթե այս մթությունը չլիներ,
Մենք Նիկոլին տես չէինք տեսնի։ Ընտրելու էինք մի հատ ուրիշ առարկա, ասենք ինչ լույս։ Ասում ենք դե ծաղի կվերցնեմ այն սեղանի վրա դրած սիրունը։ Հասկանում եք։ Վիգեն ջան, բարի երեկո։ Ժորժ ջան, ես մի քիչ ծույլիկ եմ, ես կարդալուց հետ եմ մնացել, կներեք, մի քիչ առաջ տամ։ Նարնեն ասում է, ես իմացա, որ հասնում էր արդեն հանած կլինի, երևի Դիանայի մասին է խոսքը։ Մի հատ ուժեղ պայքարող ծանոթ ունեի, Փաշինյանի համար էր պայքարում, ես վերջերս տեսա, որ քոչին է ընտրելու, ու ես մեզ չի տեղանում, ինչ եղավ իրան։ Լիդա ջան, մարդիկ կան, ես այդպիսի մարդիկ ստեղել գիտեմ, որ բանի ժամանակ, հեղափոխության ժամանակ Նիկոլ, հեղափոխություն, ուղղակի հեղափոխությունից հետո, բանից պատերազմից հետո հիասթափվել են։ Փոխվել են ու իրանք կարծում են, որ Քոչարյանը լինի, ռուսերը կգան, ռուսերը, ու այդ մարդուն, որ ես կոնկրետ ճանաչում եմ, ասում է Հայաստանը թող մտնի Ռուսաստանի տակ, հանգիստ ապրենք։ Կան տարբեր մարդիկ, ես ուղղակի ասել եմ, նրանք որ հիասթափվել են, չեն հավատում, թող հանգիստ նստեն տեղները, նրանք ով հավատում են, ով որ չեն հիասթափվել, աշխատանք են անում, թող աշխատանք տանեն։ Ինքը իր ձեռքով ոչ մի չի անում, միշտ անել է տալիս հոկտեմբերի 27 մարտի 1 39 սպանություններ, բայց սա ուրիշների ձեռքերով արված։ Ռուսանան ասում, այո, Ռուսան ջան, այդպես է։ Նիկոլը ու առողջ ընդդիմությունը պիտի 70% ազգային ժողով աթոռ ունենան։ Վիգեն ջան, մինիմալը 70% ես կարծում եմ ավել կլինի։ Տեսեք, հներից ՀՀԿ, ՌՈԲ, Բարգավաճ, Դաշնակ։ Այդ 4-ն են, որ մի քիչ կադրեր ունեն, իրաց կլաններ ունեն։ Այն մնացածը հաշվի չեն, այդ Մգեր Արմենիա, չգիտեմ ինչ հների ձակերն են, բայց դրանք բան չեն։ Այդ 4-ը իրար հետ, Ժորժան, այս 4-ը իրար հետ 20% չեն հավաքելու։ Այսինքն նոր ուժերը առողջ ընդդիմությունը եւ Փաշինյանը, ես ձեզ վստահեցնում եմ, 80%-ի շեմը անցնելու են։ Սենց որ գնա, եթե ինչ արտոսովոր, չգիտեմ, ինչ չկատարվի։ Ինչ 70%։ Փաշինյանը ինքը 50%-ից ավել մենակ ձայները կտանը կհավաքի։ Ասում եմ ձեզ, Ժորժան, քանի երկիրը աղքատ է, ժողովուրդը աղքատ են ապրում, լավ չեն ապրում, նրանք Փաշինյանն են ընտրելու։ Էդվին խորհուրդ մի տուր դրանց, ինչքան երես դուրս գան, այդքան լավ, ջրերես։ Անա ջան, դե իմ խորհուրդներում չի, ապուշին, անասունին ինչքան ուզում ես խորհուրդ տուր դրանք, թե կամ էլ դրանք նստե իմ խորհուրդներին են սպասում։ Ես այն սկզբում լավ խորհուրդ տվեցի, ասացի Եվրոպայում, Ամերիկայում կան մասնագետներ, հոգեբանական, ասենք, մասնագիտություն ունեն, հասկանում են ժողովրդի հետ ոնց վարվես, որ քեզ սիրեն։ Ասեցի, ժամը մի քանի հազար եվրո են ուզում, դոլար են ուզում, բայց այդքան փող ունեք, բերեք այդ մարդկանց, թող համ ձեզ սովորացնեն, համ էլ այդ սխեման գծեն, որ աշխատեք, ժողովուրդը ձեզ սիրեն։ Էլ լսելու լեին այն ժամանակ կլսեն, հիմա եկել են, հիմա դրանց ով ընտրելու։ Քոչարյանին այն ժամանակ նոր էր եկել, գոնե մարդիկ էս հələ բարձ չէին բարձր, մարտի 1 բան այդքան։ Հիմա որտե նայում ես մարտի 1 հոկտեմբերի 27 Սերժին տենց Ժորժա մի փոքր եթերը կտրվեց, հիմա կարդամ ինչ եք ասում, Նիկոլը մնալու է, որովհետև ազգս աչքերը բացել է, Թամարան ասում, Ժորժա Նիկոլը այո կմնա, ամեն ինչ ունի սկիզբ և վերջ, Նիկոլի գալը տեսանք, գնալն էլ ենք տեսնելու, ժամանակը կգա, որ Նիկոլը կամ ինքը կգնա, կամ ժողովուրդը ուրիշին կընտրի, դա նորմալ է, բնական է։ Բայց հիմա ես ասում եմ ժողովրդին, որ հարցն եկել, մեծամասնությունը, նրանք ասում են, ես Նիկոլին եմ ընտրելու, ասում եմ, որովհետև ուրիշ ընտրություն չեմ տեսնում, լավ, իսկ այն հներին վերադարձ չկա, դա է հիմնական պատասխանը, որ մարդիկ տալիս են։ Ու այո, այդպես ես սպասում էի, որ այդպես է լինելու։ Ուրիշ ինչ պետք է պատասխան տալ։ Ժորժան, հիմա մի հատ հետաքրքիր բան ասեմ, հետաքրքիրը որն է, տեսեք, էսի կարևոր բան է, այդ գերիների վերադարձի մասին, գերիները 3 հոգի 3 վերադարձան,
բոլորս ուրախ հետևում էինք, շատ լավ որ ուրախացանք, շատ լավ որ վերադարձան, շնորհավորում եմ նրանց հարազատներին, ուժ, համբերություն, որ նրանք էլ որ վերադարձել են, որ նորից վերադառնան ժողովրդի մեջ, իրաց տները, բան ու ասենք նորմալ կյանք վարեն։ Բայց Ջորջ ջան, մենք դուք հուսով եմ հասկանում եք ինչի այդ երեք գերիները վերադարձան, դա կապ ունի իհարկե Լավրովի հետ։ Լավրովը այսօր Հայաստանում էր, հիմա Հայաստանում է։ Եկել է խոսալու Փաշինյանի հետ, դե մենք շատ լավ հասկանում ենք Լավրովի պլաններից երևի տեղյակ եք, որոնք կային, եւ հիմա Ռուսաստանի սիտուացիան էլ լավ հասկանում եք, թե ինչ վատ վիճակի մեջ են նրանք ու Հայաստանը թթվածնի նման պետք է նրանց։ Բայց այդ երեք գերիների վերադարձը 100% նրա համար էր, որ ժողովրդին օպիում են տալ, էլի, որ ժողովուրդը նստեն, այդ հակառուսական կամ ինչ-որ հակալավրով ինչ-որ բաները ավելի թարմանա, ավելի մեղմանա։ Ես անձամբ ինքս ուրախ եմ 3 հոգու համար, բայց դա ծիծաղելի էր ուղղակի, եթե մենք իմանալով հանդես, որ 160-ից 200 հատ գերի ունենք, 3 հոգի հետ են ուղարկում, դա իհարկե մի հատ աբսուրդ էր, աբսուրդ։ Ես սպասում էի, որ մինիմալ 60 հոգի այդ օդանավից կիջնեին։ Ասենք ինչի 3 հոգի։ Կամ եթե Ադրբեջանը հայտարարել է, լավ ուշադիր լսեք, հայտարարել է, որ մենք չունենք գերիներ, մենք ունենք մենակ տերորիստներ, բայց ոնց եղավ 3 հատ տերորիստ ուղարկեցիք։ Իսկ ինչու 3 հատ։ Հիմա ինչ անենք, մենք Լավրովին մի 100 անգամ, մի 70 անգամ հետ Ռուսաստան, Հայաստան տանենք, որ 3 գերիներին բոլորին վերադարձնենք։ Վիգեն ասում է Լավրովի մերը հայ է, բայց այդ Լավրովի վրնից հայի հո չի գալիս։ Վիգեն ջան, եթե չեմ սխալվում, նրա հայրն է հայ։ Բայց Լավրովը, Ժորժ ջան, տեսեք, Լավրովը աշխատում է Ռուսաստանի Հանրապետության համար, Ֆեդերացիայի համար, Պուտինի համար, սենց ասեմ։ Լավրովը Պուտինից հին է։ Վարչապետներ, պրեզիդենտներ փոխվում են, գալիս են, գնում են, Լավրովը մնում է։ Այսինքն Լավրովին մի աշխով չի կարելի նայել, նա եթե աշխարհում 5 հատ դիվանագետ կա, ամենալավ, նա նրանցից մեկն է։ Նրա հայ լինելը, ինչ որ միտեղ նա հավատացեք, չի ուզի, որ հայի համար վատ լինի։ Բայց նա այն որ ասում է Ռուսաստանում ավելի մեծ շահերի համար է աշխատում, ավելի մեծ ուժերի համար է աշխատում։ Լավրովի հետ որպես անձ կամ Ռուսաստանի ներկայացուցիչ թշնամանալը կամ թշնամաբար վարվելը դա ճիշտ բան չի, դիվանագիտական առումով ճիշտ չի։ Ժողովուրդը իհարկե իրավունք ունեն, ասեն Լավրովը լավ է, հայամետ է, վատ է, մերն է հայ, հերն է հայ, ամեն ինչ իրավունք ունեն, բայց որպես կառավարություն ես այնպես մտածում եմ, որ պետք է ճիշտ մոտեցում ցուցաբերի Հայաստանի կառավարությունը, որը արվում է։ Պետք է լավ ընդունվի ու լավ ճամփու դնեն այդ մարդուն։ Բայց ինչ կխոսան, դա ամենակարևորն է, ինչ կպայմանավորվեն։ Գյումրեցի Սամվելի մայրը երեկ նոր իմացել է, որ իր միակ որդին Բաքվում գերության մեջ է եղել, միշտ ասել են, որ Արցախում է դիրքեր են փորում։ Հա, Ռուզանա ջան, այդ ես չգիտեի։ Բայց ոնց կարող է տես լինի, ամիսներ անցել է, բան մի հատ չի զանգել, բան, դե երևի հույս են տվել տենց կամ ինչ-որ մի բան, բայց ես ուրախ եմ, որ այս անգամ գոնե, այն անցած անգամվա նման չեղավ, որ ինչ միշիկ նյուզ կար գնացել լծվել էր ընդեղ, ժողովուրդը մեծ մասշտաբով ուղղորդվել էին ընդեղ ու օդանավը եկավ դատարկ։ Հասկանում եք Ժորժ ջան։ Ես իմիջիայլոց հետևեցի այս օդանավի թռիչքին, թե ոնց էր թրե շատ բանով մտածում էի հանկարծ այնպես չլինի նորից գանեիշներն ասեն մարդ չենք բերել, բայց բարեբախտաբար այդպիսի բաներ չեղավ։ Когда будет Никол, будьте жить с турками, он предатель. Ես ով է գրել, չգիտեմ, Թամար ով է գրել։ Ժողովուրդը
ռուսերեն գրող ջան, ժողովուրդը հայ ապրել են արդեն թուրքերի հետ, այս միջև թավիշ թուրքերի լծի տակ են ապրում, ուղղակի ներքի թուրքերն էին։ Եթե դու համաձայն ես, որ այդ ներքի թուրքերի տակ ապրեն, կարող ես գնաս Ռուսաստանը ապրես ներքին թուրքերի տակ։ Հայաստանը ժողովրդավարական երկիր է հիմա, ու հայերի երկիրն է։ Ու когда будет Նիկոլ жить с турком, Նիկոլը արդեն 2-3 տարի կա, ոչ մի թուրք էլ չկա, չենք էլ տեսնի։ Այս թուրքերն էլ չեն սիրում Նիկոլին։ Մի հատ բանի Իլհամ այդ Հեյդարի լակոտի մի հատ շփումը նայի Սերժի հետ, դες ինչ լավ էին իրար շփվում, հələ մի հատ նայի Փաշինյանի հետ։ Օլդու Փաշինյան, որ ձեռեր առնում, չի սիրում, քֆուրա տալի։ Հո մենակ ասելով չի։ Հա, ինչ որ էլի մի հոգի մտել է ստեղ, գրում է, ոչինչ թող գրի Ժորժ ջան, դրի հանգիստ նայեք ու տղեն դրենք իրան իրա տեղը, դնենք Քոչարյանի գիրկը։ Ես ոչ մի անգամ չեմ ընդունում այն գաղափարը, որ Հայաստանը ինչ որ Ռուսաստանի կազմի տակ անցնի ու զարմանում եմ այդ ռուսամետներից, որ դեռ հավատում են այդ չարաբաստիկ դատարկությանը։ Հայաստանը Ռուսաստանի կազմի մեջ նշանակում է ետ վերադառնալ իրական ժամանակներ։ Ռիմա ջան, տես ես Ռուսաստանի լծի տակ ապրելը չեմ տեսնում ինչ որ որպես ամենավատ բանը։ Եթե մենք ժողովրդով բոլորով ընտրենք դա ժողովրդի ընտրությունն է։ Բայց ժողովուրդը դա չի ընտրել, հասկանում եք։ Ժողովուրդը չի ուզում Պողոսի Պետրոսի լծի տակ ապրի։ Հետո ասեմ ավելի, ինչի պիտի ուրիշի լծի տակ ապրենք։ Հայաստան ունենք, երկիր է, անկախ երկիր։ Ապրում են հայեր, մեծամասնությունը գենետիկայով էլ հայեր, լեզուն հայեր են։ Ինչի պիտի գնանք ռուսերի մոտ ապրենք։ Ռուսերի տակ։ Եթե որոշենք բոլորովս, որ պետք է այդպես հասկացանք, բայց ոչ մեկ չի որոշում։ Այդ 5 կլաններն են ուզում Ռուսաստանի տակ, որ ասենք իրաց կեղտերը մաքրեն, որտեղ իրաց կեղտերի հովանավորը միշտ Ռուսաստանն է եղել։ Ռուսաստանը իմացել է իրանք ինչ են անում, հələ մի քանի պարագայում էլ հորդորել են։ Նենց որ դրա համար են ուզում ռուսերի տակ։ Իսկ եթե դուք ռուսերի տակ եք ուզում ապրեք, նրանք ովքեր ուզում են ռուսի տակ ապրեն, գնացեք Ռուսաստան, ազատ է, պասպորտով էլ առանց վիզայի բան, գնացեք ռուսի տակ ապրեք։ Մենք ունենք 2.5 միլիոն ապրում է Ռուսաստանում։ Շատերն էլ չեն բողոքում, ես դեմ չեմ, կարող է ես էլ այդամ Ռուսաստան ապրեմ։ Ազատ երկիր, ազատ մոլորակ, որտեղ ուզում եք գնացեք ապրեք, բայց մի տարեք Հայաստանը կողեք ռուսի տակ, ինչա դուք ուզում եք Ռուսաստանում ապրեք։ Հայաստանը մի տարեք Ռուսաստան, դուք գնացեք այնտեղ ապրեք։ Սիրում եք Ռուսաստանին, ով է, Աստված սիրեք, գնացեք։ Ռուզանան ասում է, մերը չէ հերը, ազգանունը Քալանթարյանա, եղել հոր մահից հետո մայրը ռուսի հետ է ամուսնացել ու Լավրով ազգանունն է վերցրել։ Ռուզանա ջան, ես է գիտեմ, որ հայրն է հայ, բիալագիչսկի։ Անշիկ ջան, բարի երեկո, բարով միացար։ Զինծառայողի մահվան գործով ձերբակալվել է ծառայակիցը։ Արևիկը նորություններ է ասում։ Տեսել եք այդ կադրերը, Էդվին ջան, Դիանայի համար անհանգստանում է սիրտս։ Սուզանա ջան, ես տեղյակ չեմ, ես լսեցի, որ Դիանան գնացել է այդ պաստառը հանելու, բայց ես գիտեմ, որ հավատացեք, Դիանան համ առյուծը, համ էլ խելացի աղջիկ է, նա ստրախովկով գնացած կլինի, անհանգստանալ պետք չի։ Պրիվետ Ռոբ, ազերուց շինվածի սերունդ ես աղջի, Ռոզանա ջան, բանի տեղ մի դրեք, ձեր ներվերը խնայեք, մարդիկ, որ մտնում են այստեղ, առանց հրավերքի բանի մտնում են ինչ-որ բան գրում են, շնորհքին ձևով իրանց պետք է բացատրել, որ չի կարելի դա։ Անժելիկան ասում է, եթե
ուրիշին էլ կարանայի ընտրեի, էլի Նիկոլին կընտրեի, Արևիկ ասում այո, ով ցանկանում է Ռուսիա հետ ապրի, թող գնա Ռուսաստանի Դաշնությունում ապրի, այո, Արևիկ ջան, ես չեմ հասկանում, ազատ է, չէ, գնացեք այն մարդիկ, որ ռուսին սիրում է կամ ուզում է ռուսի տակ ապրի, գնացեք ռուսի տակ ապրեք, ով է մերժե, ով է ասում մի գնացեք, բայց չի կարելի ասել, ես ուզում եմ ռուսի տակ ապրեմ, ուրեմն Հայաստանը պետք է մտնի ռուսի տակ, ոչ, չկա այդպես բան։ Ռիտան գնում է մի բաժակ սառը ջուրը խմի, Անուշ, Ռիտա ջան։ Ուրեմն, Ժողովուրդ ջան, Լավրովի գալը կարևոր է հիմա, որովհետև գերիների հարցը երկու հարց կա, որը շոշափվում է եւ քննարկվում է, գերիների հարցն է Հայաստանի համար կարևոր։ Եվ այդ ճանապարհների բացման հարցն է ավելի շատ Ադրբեջանի համար կարևոր, որովհետև Հայաստանը ճիշտ է, կարևոր է որ սահմանները բացեն, բայց մենք 20 քանի տարի առանց սահմանների բացելու ապրել ենք, արդեն մեր էկոնոմիան այն որ ասում է համապատասխանում է այդ բաներին, արդեն մենք սովոր ենք, որ ոնց լինի, այնց որ նրանց ավելի է պետք է ճանապարհները բացելը։ Բայց ես արդեն ասել եմ, Ժորժ ջան, այն մարդիկ, ովքեր խոսում են Մեղրիի միջանցքից, նրանք կամ ձեզ փորձում են խաբեն, կամ նրանց են արդեն խաբել։ Որտեվ Հայաստանը երբեք միջանց չի տա։ Բացի Հայաստանից չի թույլատրի Ռուսաստանը եւ չի թույլատրի Պարսկաստանը։ Իսկ մնում այնտեղ ուրիշ մի քանի օպցիա, թե ոնց կարող են այդ ապրանքները, բաները կամ ինչ-որ գնացները կան անցնել։ Փաշինյանը այդ ֆորմուլան արդեն ասել է Իջևանի կողմից բարձանա վերև։ Թիֆլիս, Բաքու, Երևան այդ գիծն էլ արդեն ասել։ Այսինքն Հայաստանը իր դիրքորոշումը արդեն բռնել է։ Ու Հայաստանը այդ դիրքորոշումը չի բռնել, որ ասի մենք սենց ենք անում, այդ դիրքորոշումը արդեն քննարկվել է Ֆրանսիայի հետ, վստահեցնում եմ ձեզ Ամերիկայի հետ, հասկանում եք, այդ ուժեղ խաղացողների հետ, Պարսկաստանի հետ, արդեն ամեն ինչը տեղին է։ Բայց Լավրովը գալիս է, որ չափի տեսնի ինչ է կարողանում անում։ Հիմնականում սենց հարցերում տեսեք չզարմանաք, եթե մոտ ապագայում նույնիսկ Պուտինը գա Հայաստան։ Հայաստանը կարևոր երկիր է հիմա։ Դա էլ եմ ձեզ ասել, ոչ թե մենք այնքան խելացինք, որ կարևոր ենք, ոչ, մեր պոզիցիան Փաշինյանը այդ իր բռնած գիծը այնպես է, որ մեզ կարևորացրել է։ Մենք պետք ենք եւ Ամերիկային, եւ Ֆրանսիային, եւ Ռուսաստանին։ Իսկ երբ որ պետք է լինում, այն որ ասում է պետք եմ դու արի, արդեն գալիս են։ Տեսեք Լավրովը եկա։ Չզարմանաք, ասում եմ, երբ Բայդենը գա Հայաստան, որը կյանքում չի եղել, որ Ամերիկայի ինչ-որ պրեզիդենտ գա, Պուտինը գա, ու դա լինելու է, մոտ ժամանակներում, կապրենք, կտեսնենք, կքննարկենք միասին, կգնայենք ինչ է կատարում։ Ես էլ եմ սպասում, երբ կարամ դուրս գամ Ռուսաստանից, անտանելի են, Անժելիկան ասում, Եվրոպայում էլ նույնը Ռուզանան ասում։ Ժորժ ջան, Ռուսաստանի ապագան հիմիկվա դրությունը չէ, որտեղ հիմիկվա դրության մեջ հենց իրանք, հենց Պուտինը։ Հիմա Պուտինն էլ գիտեք, չէ, որ Լավրովին մեղադրում է, որ ինչի էս քաղաքականությունը սենց արեցիր։ Դե ո Պուտինը ամեն որոշումն միակ չի կատարում, ասենք իր դիվանագետների հետ բան։ Մեղադրում է, թե ինչի էս Հայաստանի հարցով սխալվեցինք։ Հիմա ես ուզում եմ սրանք շտեն, բայց Ռուսաստանի ապագան որպես երկիր, որպես ձերժաvan ձեզ ասել եմ, այնտեղ էլ է պայծառ։ Սովետը երկրորդ ավելի բաց ձևով, ավելի եվրոպական ձևով հետ է գալու։ Ռուսաստանի այդ սառույցները, որ հալում է, Ռուսաստանը օրեցօր մեծանում է։ Տարածքներ, իր հարստություններ, բոլորի աչքերը մանավանդ Ամերիկայի Ռուսաստանի վրա է։
Հենց որ այնտեղ որտեղ որ դուք կաք, կապ չունի որտեղ եք ապրում, մանավանդ Ռուսաստանում, մանավանդ Հայաստանում, դիմացեք, ապրեք, եղեք հայամետ, ոչ թե հայրենասեր ու ռասիստ, չգիտեմ ինչ դա հայրենասիրություն չի, եղեք հայամետ։ Եվ որովհետև որ ասում մարդ պետք է ինքնասիրություն ունենա, իմ ինքնասիրությունը, որ ինքս ինձ մի քիչ սիրեմ, հարգեմ, դա ես հայ եմ, չէ՞։ Պետք է իմ հայ լինելը հայամետություն լինի, որ մի փոքր հայ ես։ Այդպես մարդիկ ես հանդիպել եմ, որ ասում են ես հայ եմ, բայց հայ ինչ հայ կամ ինչ կուլտուրա բան, այդ մարդու հետ ինչ խոսած։ Այդ մարդը ոչ մի բան չի։ Այդ ինքը չգիտի ինքը ինչ է։ Ես երբեք չեմ ասում, որ ես որպես հայ աշխարհի ամենալավ մարդն եմ կամ հայից լավը չկա։ Իմ համար չկա։ Ես եմ սիրում հայկականը, փոքրուց հայկականով եմ մեծացել, իմ համար հարազատ է։ Ու փորձում եմ պահեմ այդ հայկականը բան անեմ։ Միշտ պահեք ձերը որտեղ որ կաք։ Ռուսաստանի հայերը հզոր են։ Շատ հայեր կան Ռուսաստանում։ Պետք է ավելի հզորանան։ Պետք է ուժը շատացնեն։ Կարևոր բնակավարներում պետք է լինեն հայեր։ Պետք է լինեն ղեկավարության մեջ, ադվոկատուրաներում պետք է լինեն։ Հիմա Ռուսաստան նայում եմ, տաքսի մի անգամ Ռուսաստան ես վերջերս գնացել էի, որ տաքսինը մոտեցա հայ են։ Հասկացանք, աշխատում են բանանում հայերը, հասկացանք։ Բայց տաքսիների ցանցը ունենալով երկրում Ռուսաստանում եղանակ չես փոխի հայերի համար։ Բարձր է տեղ է պետք է բոլոր տեղերը հայեր լինեն։ Ու հայամետ հայեր։ Ոչ թե այն անուն ինչ է, կնիկը, որ ասում էր հայոց ցեղասպանությունը ընդունեցիք, այդ ինչ է, մի հատ կռիմը ընդունեք, նոր կասենք լավ է, Ամերիկային էր ասում, այն մարգոն։ Դրա ինչն է ասենք հայ։ Որտեղ լինում եք, փորձեք, ասենք, դրսևորեք ձեզ, պարտադիր չի Հայաստանում լինեք։ Հայաստանում լավ հայեր շատ կան։ Ուղղակի այդ մարդիկ պետք է իրենց տեղում լինեն, որ ուժը բանը կարողանան ծախսեն, օգտագործեն այնպես, որ պետք է։ Ժորժա նորություն կա, Վիգեն ասում նոր Դիանային հարց տվի, ոնց որ հերոսի փաստառը ցած են քաշել, միայն Նիկոլն է հայ ազգի վարչապետ դուխով։ Մերսի update-ի համար Վիգեն ջան։ Հա Բայց լավ է լինելու Ժողովուրդ ջան, այդ տարածաշրջանը, տեսեք մի բան էլ ասեմ, Ամերիկան ինչքան մեր մոտիկ լինի, ինչքան բան, այն աշխարհի ծերն է։ Մեր մոտ մենք պետք է հասկանանք, որ մենք շրջապատված ենք Ադրբեջան, Թուրքիա, Պարսկաստան, Վրաստան եւ Ռուսաստան որպես այդ մեծ դերժավան։ Այդ երկրների հետ մենք ավելի շատ պետք է հաշվի առնենք, թե թշնամի, թե բարեկամ։ Քանցեն հերվի, չգիտեմ որտեղի որ Բայդեն պապիկը իհարկե շատ լավ պապիկ է։ Իմիջիալը Ջորջ ջան, գիտեք որ Բայդեն պապիկը գնացել մի հատ հարսա բերել իր տղուն են էլ հայ։ Հասկանում եք, դա արդեն պատահականություն չի, իրանց մեջ այդ հայամետությունը, հայերին սիրելը ու որ մանավանդ իրանք այդ լուծումը խնդիրների տեսնում են Հայաստանի հզորության մեջ, դա շատ լավ բան է, շատ լավ բան է։ Բայց այս մասով էլ ասեմ ու կվերջացնեմ Ժորժ ջան, այս պատմությունը, այս մասը ուշադիր լսեք։ Մենք ունեցել ենք Տրումպ Ամերիկայում։ Տրումպի ժամանակ Տրումպը ասաց ես Ամերիկայի համար եմ ուզում որ լավ լինի, աշխարհը ինձ չի հետաքրքրում։ Իհարկե մենակ այնտեղ որ նա փող ուներ տեղադրած, ասենք Բաքվում, Թուրքիայում, դա իրան հետաքրքրում էր, նա ամեն ինչ արել է, որ այդ երկրներին առաջընթաց լինի, լավ լինի, որ իր փողերը այնտեղ բարգավաճ է։ Ուրեմն Տրումպի ժամանակ կային հայեր, միջև Տրումպին ընտրվել, որ ասում են Տրումպը պետք է ընտրվի, որովհետև նա Հայաստանի համար լավ է, ու գնացին ձեն տվեցին Տրումպին։ Այս պատերազմը 44 օրվա տեղի ունեցավ որովհետև Տրումպն էր պրեզիդենտ Ամերիկայում, դա բոլորը գիտեն, բոլորը հասկանում են։ Այդ հայերը, ովքեր Տրումպին ձեն են տվել, չիմացած ձեն տվեցին այդ 44 օրվա պատերազմին, այդ իտոգով, այդ վերջականությամբ։ Երբ Բայդենը եկավ, Բայդենի գալը, Ժորժ ջան, այս մասը ուշադիր լսեք, Ամերիկայում ընտրակեղծիքներ է արվել, Բայդենը ես ձեզ 100% ձեզ վստահեցնում եմ, Բայդենի ընտրվելը կեղծիքով է եղել։
Ամերիկայի մեծամասնությունը Տրումփին կընտրեր նորից։ Բայց այն ուժերը, որոնք մի անգամ սխալվեցին, թուլացրեցին ուժերը եւ Տրումպը ընտրվեց, նրանք երկրորդ անգամ իրավունք չունեն թույլ տային, որ գար նորից։ Տրումպին դրա համար դուք ոչ կտեսնեք, ոչ կլսեք, Facebook-ից հանել են, Twitter-ից ջնջել են, YouTube-ից, այն ընդհանրապես չկա։ Եթե մանեք գալի, չեք էլ գտնի նրան։ Չեն թողելու։ Տեսեք, Բայդենին բերեցին, որովհետև այդ աշխարհի կառավարությունը, որը աշխարհին կառավարում է, Բիլդերբերգներ, բաներ, երկար պատմությունա չեն բաներ, բայց գոյություն ունեն մարդիկ, որ գլոբալ աշխարհի հարցերով զբաղվում են։ Այդ գլոբալիստները Հայաստանին ձեռ են տալի, ձեռնտու են, մանավանդ այս քաղաքականությունը, որը Փաշինյանն է վարում, դա ձեռ է տալիս, հասկանում եք։ Բայդենը եկել է, մենք ունենք 4 տարի, ստրախովկով, եթե Բայդենը աստված ոչանի մահանա, ունենք Հարիս, իր երկրորդ մարդը, կին անձա, բայց ավելի հայամետ է։ Նրանք Հայաստանի այդ տարածաշրջանի Ռուսաստանի այդ խնդիրների լուծումը տեսնում են Հայաստանի հզորացման մեջ։ Այսինքն ամեն ինչ պետք է անում են նրանք, որ Հայաստանը հզորանա։ Հայաստան, Քուրդիստան, Թուրքիան եւ Ռուսաստան, Թուրքիային փորձում են իրաց մոտ տանեն, չի ստացվում, չի ստացվելու։ Նրա ամբիցիաները այդ Էրդոգանի շատ մեծ է։ Ինչ որ երկրորդ կարգով Էրդոգանը մեզ օգնում է, չհասկանալով։ Թարսվել է բոլոր Եվրոպայի, Ամերիկայի հետ, այդ իր իսլամական, այդ թուրքական ամբիցիաները, որ մեծ թուրան սարքեն բանանեն, դրան արդեն կույրացնում է։ Մենք ունենք 4 տարի։ 4 տարուց հետո նորից այդ պայքարը Ամերիկայում գնում է, ես ասել եմ ձեզ, ես քաղաքացիական պատերազմ եմ սպասում Ամերիկայում։ Եվ ոչ միայն մի հատ, կլինի 2 հատ։ Մի անգամ ասել եմ, մի անգամ էլ կասեմ։ Սան Ֆրանցիսկո քաղաքը երկրաշարժից կոչանչանա, մեծամասնությամբ, ահռելի բան կլինի։ Դա ասենք սիսմետիկ բաներ կա, որ ժամանակի հարց է։ Բայց դա կլինի այն ժամանակ, դուք ես ինձ նորից կհիշեք, ասեք այնտեղ մի հատ մարդ կար, դա ասում էր։ Դուք այդ կադրերը կտեսնեք հեռուստացույցով, որ ցույց են տալիս շենքերը փլվել ավանում, մեքենաներ, ու կտեսնեք, որ արդեն բոլորիս համար նորմալ կլինի, որ մեքենաները հայլիներ չեն ունենա։ Հայլիների տեղը կլինեն փոքր կամերաներ։ Այդ ժամանակա ընթացքում, այնտեղ երբ այդպիսի բաներ են լինում, Հայաստանի վիճակը շատ լավ է լինելու։ Հայաստանի ապագան պայծառ է, Ժողովուրդ ջան։ Դրախտային մի հատ պայծառ, հասկանում եք, այդ տարածաշրջանը։ Նենց որ մենք հիմա խոսում ենք, իրար հետ շփվում ենք, ինչ-որ միտեղ էմոցիոնալ նեղվում ենք որոշ բաներ, բայց ես ապագան տեսնում եմ, Ժողովուրդ ջան։ Ապագան տեսնելով հանդերձ, ես հանդուրժում եմ ամեն մի վատ բան, ինչ որ հիմա տեսնում եմ կամ սпасելի է, միջև դա այն դժվարությունները, որը ես հասկանում եմ կամ հասկանում եմ, որ հաղթահարելու ենք։ Ամեն ինչ լավ է լինելու, Ժողովուրդ ջան։ Եղեք առողջ, եղեք ուրախ ու միտումնավոր ուրախ եղեք։ Առավոտը հելեք ու որոշեք, որ այսօր ես ուրախ եմ լինելու։ Այսօր ես չեմ թողնելու ոչ մեկին իմ տրամադրությունը փչացնի։ Ժողովուրդ ջան, ոչ մեկս ռոբոտ չենք, այնպես չի, որ ասեցինք, արեցինք, բայց գոնե ասենք։ Սա անցած անգամ ասեցի։ Մարդու երջանկությունը, երկրի բարգեւաճելը, ամեն ինչը սկսում է ստեղից, մտածելակերպից։ Հետո սկսում է խոսալուց, որ արտահայտվում ենք իրար հետ։ Հետո սկսում է աշխատանքից արդեն ֆիզիկական, այդ երեքը, որ համատեղ ենք, ու դա մենք համատեղում ենք, ես, դուք, բոլորովս, որ դա ամեն մարդ իր հարցը, որ ասում է իմ չափը անեմ, ամեն ինչ լավ է լինելու։ Մի թողեք, որ այն նեգատիվ մարդիկ, այն թալանչի հները բաները ձեր վրա ազդեն։ Նրանք, որ լավ գործ են անում, եթե չենք կարողանում օգնենք, գոնե չկանգնացնենք, ստոպ չանենք, չվնասենք։ Ու բոլոր առյուծներին, սա վերաբերում է բոլոր առյուծներին, կանգնեք իրար կողքի։
առյուծը հիմնականում մենակ է լինում, բայց եթե տեսած կլինեք, այդ հիենաները երբ հարձակվում են, շատ մեծ թվով առյուծները մենակ չեն հաղթում, բայց երբ 2-3 մի խումբ է լինում, միշտ հաղթում են։ Առյուծներն էլ են խմբերով լինում։ Թող բերեք հայի տեսակը չես փոխի։ Մենք ինչքան էլ ուզում ա շատ վեր թռնենք ու փորձենք մենք շակալ կամ խմբակային այդ գայլերից չենք դառնա։ Դա մեր գենետիկայի մեջ չի, մենք առյուծներ ենք։ Բայց մենք պետք է հասկանանք, որ առյուծներն էլ են միասին լինում։ Հասկանում եք ժողովուրդ ջան։ Ես ձեզ շատ սիրում եմ, շատ հարգում եմ։ Մնացեք բարով, բարի գիշեր։ Ես վաղը երեկոյան եթեր եմ դուրս գալու, նույն ժամին, Հայաստանի ժամով 10:30 ես մի փոքր ծանր եթեր եմ ձեզ նախորոք ասեմ, որ ծանր է լինելու, ես ունենալու եմ հյուր իմ եթերում։ Ծանր թեմաների մասին ենք խոսալու, ես շատ բան չեմ ուզում ասեմ ու չեմ էլ կարող ասեմ, վաղը իմ եթերը նայեք, Հայաստանի ժամով 10:30, Ռուսաստանի ժամով 9:30, Հոլանդիայի ժամով, Եվրոպայի ժամով 8:30, ձեզ սիրում հարգում եմ ժողովուրդ ջան, մնացեք բարով, բարի գիշեր։